Եկեղեցին քաղաքականությամբ զբաղվում էր 2021 թվականին, 2022 թվականին, 2023 թվականին, 2024 թվականին։ Այդ հարցերի մասին ես խոսել եմ։ Չեմ խոսել։ Ինչու եմ հիմա խոսում։ Որովհետև հիմա, որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ եւ այո, նաեւ որպես վարչապետ, առերեսվել եմ փաստի հետ, որ իմ մեր սրբության սրբոցում տեղի է ունենում պղծություն։ Ես հոգևոր զգացմունքներ ունեցող մարդ եմ եւ դա երբեք չեմ էլ թաքցրել։ Ոնց կարանք մենք թույլ տանք, որ վեհարանում գտնվի մի մարդ, որը արհամարել է Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի խորանի առաջ ծնկաչոք իր ստանձնած ուխտը։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը պետք է ուխտադրուժ, երդմնազանց, պղծաբարո ներկայությունից ազատվի։